Պարոն Զաքարյան, դուք գտնվում եք մի բնակավայրում, որի մասին, որքան որ ես եմ տեղեկացված, ձեր գվարդիան, ձեր ընկերները բավական մեծ աշխատանքներ են արել, դուք դրա մասին չեք խոսում, բայց ինչ որ իմաստով դա նաև այս պայն իշխանությունները ձեր կատարած աշխատանքն են փորձում ոչնչացնել, հանձնելով այն Ադրբեջանին, Հայաստանի եւ Արցախի իշխանությունները լռում են, բայց մենք տեսնում ենք, որ ամեն բան անում են, որպեսզի հասարակությունը դուրս գա այդտեղից, այս օրին տեղնուցած միջադեպը մի փոքրիկ մեր ուշադրությունը շեղել է, խնդրեմ ասեք ինչ է կատարվում Աղավնոյում, Բերձորում և դուք ինչպես եք գնահատում Հայաստան և Արցախի իշխանությունների վարքը, խնդրեմ։ Ես կուզեի մի փոքր ճշտում, Բորիս ջան, որ այստեղ շատ ավելի առելի մեծ աշխատանք ու գործ ու կյանքի ամեն ինչ է ներդրված 91 թվականից ամբողջ հայազգի կողմից եւ մեր ազգ ընդհանրը մի կաթիլ է օվկիանոսի մեջ, չնայած օվկիանոսը կաթիլներով է առաջացել։ Ինչ եմ ուզում ասել, ինչ է կատարվում, ընդհանուր դժվար է ասել, որովհետեւ այստեղ եթե կան, ասեք, 170 մարդ, 170 բան է կատարվում, պատկերացնում եք, չէ, ինչ իրավիճակում են գտնվում մարդիկ, որոնք մանավանդ վերջին երկու տարում բոլոր զրկանքների եւ ամեն ինչի մեջ ավանցան, որպեսզի կարողանան պահել այս սուր փողակտորը մեր հայրենիքի, սա Բերձորը, Սուրսը, մնացած բոլորը, որ հանձնվեց, եւ դրա համար միանշանակ ու մի նախադասությունով բացատրել, թե ինչ է կատարում, դժվար է։ Մեր ազգին առաջի անգամ չի, որ այս բնավեր տնավեր հավքի մեջ են գցում եւ շնամիները եւ ներքին եւ արտաքին, դրա համար այդպես կխուսափեի նկարագրելուց, թե կոնկրետ ինչ չի կատարվում։ Ամենայնդեպս առաջին հերթին աշխատում են մարդիկ, կողմնորոշվում, թե ինչ անեն, որպեսզի եթե վատրագույն դեպքում կորցնեն, ապա ոչ ամեն ինչ չհայտնվեն, այսպես ասած, Քարվաճարի, Հադրութի, Շուշիի եւ մնացած մեր Սուրբ Հողի բնակավայրերի, ուրեմն, ճակատագրին, երբ որ մարդիկ ուղակի ոտաբոբիկ, կարելի ասել, իրենց կյանքերը փրկելով հեռացան պատերազմի ժամանակ եւ առայժմ դեռևս չեն կարողանում վերադառնալ իրենց տները, իրենց բնորանը։ Դա կասի, այդքանով կբավարարվեի, չեմ ուզի մանրամասնեմ, այստեղ են տարբեր, ուրեմն, կուզեի նշել, ես զարմացած եմ տեսա, օրինակ, GG կազմակերպությունը, որը շատ ակտիվ մասնակցում է մարդկանց օգնելու, մարդկանց, որոնք հիմնականում, այսպես ասած, փորձում են փրկել ինչ-որ բան իրենց կենցաղ ապավելու համար, նույնց եմ ասում, վատարագույն դեպքում, եթե ստիպված լինեն լքել բնակավայրը։ Այսպես տները, ես փոքր հենց այստեղ, որ տանը, որ գտնվում եմ, այսպես ցույց կտամ, տները դատարկում են, բայց ինչպես տեսնում եք, մարդիկ չէ, բնակիչները այստեղ մեծ մասը չեն լքել, ես կասեի, համարյա դեռ որ չգիտեմ, հիմնականում կան մարդիկ, որոնք արդեն լքել են, բայց երեխաները, փոքր երեխաները ասում են, որ ամսի 10 վաղը չեմ իսօրվանի ջուրը լուսն են կտրելու, ես այդ ամեն ինչի մեջով անցել եմ, մեր մոտ դա ավելի արագ ու շատ ան տրամաբանական կատարվեց, ամսի 10-ներ թե 11-ներ, որ ամեն ինչը կտրվեց Քարվաճարում, ջուր, լուս, հեռախոս, հնարավորություն, առաջում փարկացու ջուրը կա, լույսը օրվա մեջ մի քանի ժամ տալիս են, բայց եթե վաղը չեմ այսօրը դա էլ կտրվի, իհարկե շատ ավելի անտանելի կդառնա այստեղ մարդկանց մնալու հնարավորությունը, մանավանդ ջուրը կտրվելու դեպքում, որտեղ այստեղ բավականին շոգ է։
Բարո Զաքարյան, առաջին օրերին առաջին օրերին Արցախի կառավարության ներկայացուցիչներ եկել էին, հիմա կապ պահում են համայնքի բնակիչների հետ, գալիս են, օրինակ ջուրն ու լույսը կտրում են, բայց մարդիկ մնալու են այդտեղ, դեռևս եթե վատագույն դեպքում անգամ մի քանի օր, դա ուղղակի ջուրը լույսը կտրում են, որ մարդիկ շուտ դուրս գան, թե անհրաժեշտություն է դա այդ ամեն ինչին ծրկել մարդկանց? Ես ճիշտն ասած չեմ ուզի, ուրեմն այսպես ասած ինքս իմ գլխից հորինեմ, ասեմ պատճառը, եւ կարվաճառում ես ոչ մի պատճառ չէի տեսնում, եւ այնտեղ ասել եմ, որ դա հանցագործություն է։ Այստեղ միգուցե այդ ջուրը, լույսը եւ ամեն ինչը կապված է, տարհանում են այդ ինչը, որ ապահովում է այստեղի ջուրն ու լույսը, չեմ կարող ասել։ Արցախից ներկայացուցիչներ տեսել եմ իշխանություններից, երեքի մասնավորապես տեսել, նախարարներ, բայց որ նախարարներ չեմ նշի, չեմ ուզում էլ ինչ-որ մեկին առանձնացնել, ինչ-որ մեկին ոչ, տեսել եմ նաև ոստիկանության ներկայացուցիչներից, բարձրաստիճան, որոնք եկել էին ապահովելու հնարավորինս, ուրեմն, որպեսզի այստեղ անվտանգությունը, ներքին գոնե անվտանգությունը պաշտպանվի, եւ հիմնականում տեսել եմ Տեր Հայրն է այստեղ, ես առավոտյան մի փոքրիկ այսպես առավոտ դուրս եկա, տեսա, որ խնկարկում է անում փողոցներով, շատ առավոտը շուտ քալիմ է Տեր Հայրը, եւ ես տեսա նրան, որ գնում է մարդկանց տուն, հոգեբանական այսպես աջակցություն ցուցաբերելու, դե մարդիկ կան շվարած, պատկերացրեք էլի, ես մի երկու օրինակով ընդհանրապես ասեմ, ասենք այստեղ կան բավականին Մարաղայից, հա, մեր Մարաղայից ուրեմն տարհանվածներ, հիշում եք, դե Մարաղա, հետո նոր Մարաղա, հիմա չգիտեմ էլի մեր ճակատին ինչ ա գրել, հաջորդ Մարաղա, հաջորդից հետո Մարաղա, եթե մենք պետք է հույսներ դնենք այսպես նոր բնակավայրեր ու հին անունները, նոր, ավելի նոր, ամենանոր, տենց ածանցաններ, բաներ կպցնենք, որպեսզի դա չի, դա լուծում չի լինելու, անթադ մեզ կքշեն մեր բնորանից, մեր բնակավայրերից, եւ դրա համար սա չի լուծում է։ Հիմա ցավոք տենդենս է նկատվում մեծ քաղաքները, որոնք Հայաստանը կորցնում փողոցների են վերածվում, ուղղակի Շուշին, Հադրութը, Աբովյանում դարձան փողոցներ, եւ մարդիկ դրանով իրենց կարծեք բավարարված են զգում։ Ես այդ դրան դեմ եմ, իհարկե, օրինակ Շուշին է փողոց ես դնում, այդ ի՞նչ է նշանակում։ Եթե Շուշին մեր մոտ էր, մերն էր, մեր տիրապետության տակ էր, վերադարձել ենք, այն ժամանակ դրվեր, դա կհասկանայի, հիմա իմ համար դա ընդունելի չի։ Ես այդ օրինակ ինչի բերեցի այդ ընտանիքի, երեկին ես տանն էի, չորրորդ անգամ են տունը կառուցում, և չորրորդ անգամ են ստիպված լքում, երբ որ Մհերը Մազմանյան էստեղ էր, այս տարածքները, այս մայր հողի այս կտորը վերադարձողներից մեկը 90-ականներին, ԱԻՄ-ականներից, նա ասում էր, որ ուրեմն երբ որ Մարաղայի տարհանվածները եկան այս գյուղ, հաջորդ օրը այսպես տարհանված գնում էին, հա, ինչպես որ շատ արդեն ականատես ենք եղել շարքով, որ խեղճերը իրենց այսպես ասած իրերը հավաքած տեղանում, երբ որ հասնում են այստեղ, որոշում են այստեղ մնան, եւ նրանք ասում են, հաջորդ օրը ես գյուղ մտա, եւ տեսա արդեն մեկը ծառա ջրում, մեկը խարույկ ավառել ինչ-որ բան այփում, մեկը նույնիսկ տեղում հավաքած պտուղներից եւ այլից ինչ-որ բան պատրաստում, մի անգամից կյանքացին ես հողին, հետո պարզվեց, որ այդ տունը խանգարում է ճանապարհաշինությանը, տեղափոխվեցին, հետո պարզվեց, որ խանգարում է, ասենք, հեկի շինարարությանը, նորից տեղափոխվեցին, հիմա այս մարդը 4-րդ անգամ, եւ ես պատերազմում եմ, որդի ա կորսել, 4-րդ անգամ նա տուն ու տեղը թողնում է, ու այդ երեխաների, այդ փոքրիկների, այդ հարսների, տան, գիտեք ինչքան ծանր է, երբ որ հիմա ես հենց այս տանը, որ ես գտնվում եմ, գյուղապետի տանն է, տունն է, այստեղ գնում ես, նայում ես բակում, հա, երեխաներ են, գյուղապետը 5 երեխա ունի, իրենց խաղալիքները ամենտեղ, իրենց ձերքերի հետ, պստիկ ձերքերի հետքերը, քանդածները, կոտրածները, եւ ամենուր գործիքները եւ այլն, երբ որ մարդուն ասում են պետք է լքես,
պատկերացրեք այդ մարդու վիճակը, չգիտես ինչ վերցես ու աչքներին ոչինչ չի երևում։ Շատ մարդկանց հանդիպեցին, որոնք որ ուղղակի այսպես ժողովրդական բառով ասած շվարած նստած են, մեքենաները օգնել են, որպեսզի եկել են, օգնում են, մենք էլ ենք մեքենաներ բերել, ջիջին ինչպես ասեցի, ուղղակի քաղաքացիներ կան, որ մեքենաներով եկել են, օգնում են, ես մարդկանց օգնել են մի քանի անգամ Երևան, Ստեփանակերտ, չգիտեմ, Մարտակերտ, Իջևան, ուր ասես գնում են, տանում են, որտեղ ժամանակավոր հույսով են, որ ժամանակավոր տեղափոխում են իրենց իրերը գոնե։ Այդ մարդկանց ուրեմն կան նաև, որ ուղղակի մոտենում ես ասպես ինչով օգնենք, նայում են դեմքիդ, ու դու ուզում ես գետինը մտնես, ուզում ես գետինը մտնես, որտեղ միգուցե նա տեղ չունի գնալու, միգուցե սա է, միգուցե նա մարդ չունի ու որ դիմի, կամ չի կողնորոշում, ոչ եմ ասում, շվարած նայում են դեմքիդ, դու ես ինձ փոխարեն, ոնց կարելի է մարդկանց հասցնել այս վիճակին։ Եվ այս ամենը, եթե իմանալ որ ասեք։ Լեգուցու, դուք ասցիք, որ գյուղապետի տանը, գյուղապետը այն մարդկանցից է, որ նաև երկու տարի իր կամքի շնորհիվ է համայնքը պահվել, որովհետև թողնենք Հայաստանի իշխանություններին վաղուց հանձնված կլինեին։ Ես գիտեմ նաև մինչև վերջին օրը դուք ձեր ընկերները և համայնքի ղեկավար պատրաստում ենք դպրոցում ինչ-որ վերանորոգման աշխատանք կատարել և նաև շինանութ բան էիք գնել։ Համայնքապետը խոսում էր, որ մնալու են իրենք համայնք, բայց որքանով որ ես տեղեկացա և նաև տեղեկություններ փոխանցել եմ արդեն հեռուստատեսողներին, իշխանությունները նաև չեն զինում, որպեսզի եթե անգամ անհրաժեշտություն լիներ ինքնապաշտպանվելու, հնարավոր լիներ ինքնապաշտպան, այսինքն ըստ էության տարբերակ չեն թողնում մարդկանց, հա, որոշում կայացնելու, այդպես է թե ոչ։ Տեսեք, հա, ճիշտ է, մենք մինչև վերջին օրը, մինչև այդ հայտարարությունը անելու վերջին օրը նույնիսկ մեր Արտակ Հովանեսյան Միացյալ Նահանգներից հատուկ ժամանեց Հայաստան, որպեսզի օգնի վերակառուցելու Աղավնոյի դպրոցը, և այո, դուք ճիշտ եք, մենք Արտակը գյուղապետի հետ միասին գնացին նոր, ուրեմն շինանյութ գնեցին, բերեցին այստեղ, որպեսզի դպրոցի այն մնացած մասն են վերակառուցեն, որովհետև մինչև վերջի վարկյանը, մինչև վերջի րոպեն, ինչպես ասեցիք, արդեն Անդրանիկը Չաուշյան իր ընկերների, իր ուրեմն գյուղացիների և այլոց հետ բոլոր զրկանքները կրելով, այո, երկու տարի պահեցին, որովհետև եթե հիշում եք, անմիջապես պատերազմից հետո էլի որոշ մարդիկ որոշել էին, որ այս գյուղերը պետք է հանձնվի։ Երեկիչ այն բանը կա է, որ ասում են, մեկը պետք է հանձնվի։ Նույնը ես կասեի Քարվաճառում, երբ որ մենք կրկի ներդրում էինք անում, եթե հիշում եք, մեզ ներդրումներ արեցինք, որը այդպես շահարկվեց այդ անբան հուրիների և պիսիմիստների կողմից, այն ժամանակ էլ առաջին քարը դնելուց հենց մեզ ասում են, ի՞նչ եք անում, մեկը հանձնելու են։ Այդ հանձնվողական, այդ պարտվողական, այդ քաղաքականությունը, որ այսպես ասած մցվեց և քարոզվեց հենց այս իշխանությունների գալուց, հա, այդ Հայաստանի իշխանությունները նկատի ունեմ, այս որ զավթվեց իշխանությունը, դա իմ ուրեմն նկարագրությունն է, այդ պարտվողականությունը, հա, որ եթե պարտվենք, մեզ չպետք է պարտված համարենք, բան, դա այդ ամբողջը պարտվողականության քաղաքականությունն է։ Եվ դրանով կոտրում են մարդկանց։ Նույնը այստեղ էր, այո, երբ որ մենք հիմա ես կարդացի մի քանի տեղ գրել էին, բա որ գիտեր ինչի էր փողերը ծախսում մարդկանց, լավ չէ տանեին, զենք սարքեինք, արա դուք զենք սարքող եք, արա, արա դուք գործանող եք, դուք մենակ պորոտախոս, պոպուլիստ, այսպես ելույթներ ունենաք Facebook-ներում, դուք ինչ որ բան անող եք, անողները չեն անում, գլուխները կախանում են։ Հակառակ է դա բոլոր ու պեսիմիստական բաների մեկ և այնտեղ և այստեղ, այո, սա երկու մուտքն էր Արցախի և հենց մենք տրամադրված էինք, մենք տղաներով, մենք ընկերներով, մեր ազգային գվարդիայի և մնացած հայրենասեր ու սովորական քաղաքացիների նաև մասնակցությամբ այս երկու դարպասները Արցախի միացման, այս երկու զարկերակները, հա, մեկից մտնում ա, մյուսից արունը պտտում գալիս ասիտը, ես այդպես էի պատկերացնում, հա, որ Քարվաճառով մտնում ա արունը սրտի մեջ, որը Արցախն ա, և գնում ա կրկին հետ,
այստեղով, Բերձորով։ Եվ այդ ամեն ինչը կտրել ու մենակ այդ մասին մեծ-մեծ խոսալ, մեկը հանձնելու ենք, այդ դա է մեր տունը քանդում։ Այդ որտեղ հաց ընդեղ կաց, այդ ամոթալի ու այդ ստորացուցիչ ասացվածքները, որ հնուց են գալի նույնիսկ, այդ ամեն ինչն է մեզ քանդում։ Եվ իհարկե ցավալի է տեսնել այս ամեն ինչից հետո այս չարչարանքից մանավանդ հենց այն մարդիկ, ովքեր այստեղ բնակվելով, նորից եմ ասում, այդ զրկանքները կրելով, զրոյից այս ամեն ինչը ոտքի հանելով, ծաղկացնելով, ես այսօր տեսա մեր Գևորգը, որ նոր տեսակ դուք պատտում էի, ուրեմն այգին էր ջրում, ջուրը շատ քիչ է, այսպես լսնում էր Ամանի մեջ, տանում էր ջրում էր, ասում էր Հալեպից բերած հատուկ, Գևորգ ինչ էր անում այդ վարուգի նման, որ ասեցիր, աջուր, հա, այդ բույսն էր ջրում, մի կողմից մտածում ես, ես ինչ է անում, այստեղ ինչ է կատարում, ինքը իր բերած այդ հաջուրն ասում ախր շատ լավ բույս է, ինչքան եմ չարչարվել այդ բույսը Հայաստանում նույնպես, այդ վարունգի նման ինչ-որ շատ համով բան է, որ տեսնում ես, որ այս մարդը չի կարում կտրվի այդ հողից, միգուցե ստիպվածա լինելու, վաղը չէ մյուս օրը լքել, բայց միջև վերջին վարկյանը ինքը իր տնկածը, իր ցանած էս անապատի էս հատվածում, ուրեմն կանաչ այգին սարկած մարդը, միջև վերջի րոպեն մտածում այդ բույսը ջրելու եւ ամեն ինչի մասին, այսինքն բաներ ես տեսնում, որ նոսմախ գլխի կափարի չէ, հա, կներեք այդ բառի համար, թռնում է, հասկանալի, շնորհակալ եմ պարոն Զաքարյան, ես վստահ եմ դեռ Երևանում կհանդիպենք, կհասկանանք նախ ինչ է տեղի ունեցել եւ նաեւ կապի մեջ կլինենք անհրաժեշտության դեպքում շատ արագ արձագանքելու համար, շնորհակալ եմ։ Ես ես ուզում եմ մեր անունից նաև, քանի որ այստեղ են, ցավակցությունը հայտնել մեր հայրենակիցներին, այդտեղ տեղի ունեցած այդ պատահարի եւ զոհերի համար, սարսափելի է, հարցականներ էլ կան իհարկե, թե ինչպես եղավ, որ հենց այս պահին, որ այստեղ այս հարցը լուծվում, այդպեսի ողբերգություն, որը իհարկե ամբողջովին, այսպես ասած, կոտրեց ամեն ինչ։ Ես եմ շնորհակալ, որ հետևում եք, անհանգստացած եք։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Արշակ Զաքարյան հետ, տեսություն, հանդիպենք։